Շնորհակալություն։ Պարոն Մկուչյան, ես չեմ ուզում ոչ թերագնահատեմ, ոչ գերագնահատեմ ձեր հանձնաժողովի դերակատարությունը, սակայն եթե ընտրական գործընթացներում լինեն դրական արդյունքներ վստահության վերականգնման, հաստատ այդ դրականից ձեզ էլ է բաժին հասնելու, բայց եթե բացասական է լինում, շատ ավելի մեծ բաժին է ձեզ հասնում այդ բացասական, այսինքն դուք քաղաքական ըստ էության, քաղաքական բնույթ կրող մարմին եք, եւ որ դուք ասում եք տարբեր հարցերի պատասխանում եք, ասում եք, որ մենք մեր աշխատանքը կատարում ենք մեր լիազորությունների շրջանակում։ Այ չէ որ դուք տարիներ շարունակ նայում եք, տեսնում եք, որ այդ վստահությունը չի վերականգնում, դուք բերել եք թե ձեզ ինչ անհրաժեշտ իրավական գործիքներ, որպեսզի դուք կարողանաք օպերատիվ եւ համակողմանի ազդեցություն ունենաք այդ պրոցեսների վրա։ Սա առաջին հարցը, այսինքն դուք արդյոք դժգոհ եք այն ընտրական օրենսգրքի, այստեղ վարչահարական գործիքների ձեզ տրամադրված, ուրեմն որակից, հա, խորությունից, որ ասենք դուք ունենայիք, կանեիք, թե ինչպես միշտ ես չեմ ուզում համապատեմ հարկային օրենսդրության վարչարարության, կա քաղաքական որոշման կայացման ինստիտուտ, որի տակ դուք անզոր եք, դա բոլորն է, այնպես բան չկա, որ ինչ որ մեկը զորեղ լինի այդ քաղաքական որոշումից։ Սա երկրորդ հարցը։ Հաջորդը, ուղղակի խոհափիլիսոփայական չասեմ, բայց շատ կարևոր է ձեր անձնական գնահատականը, որովհետև շատ վաղուց ես ճանաչում եմ որպես պրոֆեսիոնալ մարդ, կարծում եմ, եթե հիշում եմ, դուք 94 ինքնվից ազգային ժողովի իրավաբանական բաժնում էիք աշխատում եւ արդեն ընդգրկված էիք կենտրոնական հանձնաժողովում։ Հետեւյալն է, եթե արդարի մոտ ընտրություն լինի երկրի զարգացման գործում, դա ինչ դեր ունի։ Ինչ է, եթե ընկալումը լինի, որ երկրում կատարվել է արդար ընտրություն, արդար երկիրը կզարգանա, թե չէ ավելավ, թե զրո նշանակություն ունի, ոնց ուզում անցնի, եւ քանի որ Նայեր Ազորաբյանը ասես Նոբելյան մրցանակի համար, ես մի քիչ փոխեմ, էլ այդ ձեր պատասխանները ցույց տվեցին, որ Նոբելյանի չենք ձգում, Նոբելյան մրցանակը եկեք մրցանակը փոխեմ։ Քեմ հավակնում։ Հա, ես Նոբելյան մրցանակը փոխում եմ, կարող է պետական մրցանակը լինի, այլ մրցանակներ լինի, բայց որ բարգավաճին պետքա եւ մյուս ոչ իշխանական ուժերին վերադարձնեք այդ մանդատները, կամ ակնկալիքը դուք ասում եք, որ մանդատի մասին բան չկա։ Այսինքն այդ հայտարարությունը նախնական պետքա որ լինի, թե ու ինչքան մանդատը ասել, եթե մանդատը չենք տվել։ Եվ ունենք ակնկալիք, որ կփոխվի մի բան, որտեվ մեծ մասը ասումա որ որևէ բան չի փոխվել։ Կա ակնկալիք, որ փոխվելու է այդ մանդատները կվերաբաշխեն այլ ձևի։ Եթե քննդրի հետևյալն է, ինչ վերաբերում է նախնական գնահատականին, տեսեք, հնչում է խոսքում նաև ինչու է տրվում նախնական կարծիքը։ Նախնական կարծիք չի տրվել։ Դա ըստ էության լիարժեք տեղավորվում անտրական գործընթացների թափանցիկության սկզբունքի մեջ։ Այսինքն հիմա դուք պատկերացրեք, այս ընթացքում բոլորը լռում են ընտրական հանձնաժողովները, որևէ մեկը ոչինչ չի ասում, մեկ էլ 7-րդ օրը նշվում է, թե ինչ է, այսպես եղավ, այսպես եղավ։ Այսինքն տեղի է ունեցել գործընթաց։ Առաջին բանը, որը հետաքրքրում է թերևս բոլորին, ով ինչքան տոկոս ստացավ, ինչպես պետք է բաշխվեն մանդատները, եւ թերևս ցանկացած տեսակետ, որը ներկայացում է ինձ հիմքում, վերցնում է նախնական արդյունքը եւ դա էլ նշվում է։ Իհարկե նախնական արդյունքից մինչեւ վերջնական արդյունք կան դիմում բողոքների քննության ընթացակարգեր, չգիտեմ, վերահաշվարկներ, քվեարկության արդյունքների անբավարար ճանաչման դիմումների քննություններ եւ այլն։ Իհարկե եթե բերում է արդյունքի փոփոխության, բնականաբար դա էլ բերելու է իր հերթին հաշվարկի փոփոխության, եթե ձայնային հարաբերակցության խնդիր է փոխվում։ Բայց հակառակ պարագայում, ինչ վերաբերում է հաշվարկի մեխանիզմին, դա ինչպես ամրագրված է, այսինքն տակի թվերը ինչպեսին կլինեն, դա ըստ էության որևէ ազդեցություն կարող ունենա միայն թվերի փոփոխության առումով, ոչ ավելին։ Եվ կարծում եմ, որ այս պարագայում համենայն դեպս մենք հենց նույն ընտրական օրենսգրքի սկզբունքներին համապատասխան գործել, թափանցիկ գործելաոճով, հենց դա է եղել պատճառը, որ հստակ ներկայացվել է ինչպիսին են այս մեխանիզմները։ Մնացածը նորից եմ կրկնում, ես օրենսգրքի կանոնակարգումների հետ կապված, եթե ուրեմն առկա է ինչ-ինչ խնդիրներ, ապա այդ կանոնակարգումների հետ կապված թերևս կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի հասցեատերը։ Ինչ վերաբերում է առաջարկներին, որոնք կարող են ավելի նպաստել եւ այլն, ես կարծում եմ, որ այստեղ կան ընտրական օրենսգրքում օրինակ որոշ կանոնակարգումներ, որոնք իմ կարծիքով մենք շատ հաճախ փորձելով օրինակ կիրառել զսպման մեխանիզմներ կամ հակակշիռների մեխանիզմներ, շատ հաճախ հայտնվում ենք հակառակ մեկ այլ ծայրահեղության մեջ։ Օրինակ տեսեք, մենք ունենք ամրագրված մոտեցում, որ տեղամասային ընտրական հանձնաժողովների նշանակումը ըստ էության, թե ով որտեղ նշանակվի, իրականացվում է քաղաքական ուժերի կողմից ըստ էության, այսինքն կուսակցությունների կողմից, որոնք այնտեղ նշանակում են լիազոր ներկայացուցիչներ։
Ցավոք, անկեղծ պետք է լինենք եւ ասենք, որ լինում են դեպքեր, երբ իրենք գալիս են նշանակված տեղամասային ընտրական հանձնաժողովում անդամ, որը, գիտեք ոնց, ոչ միայն առաջին նիստի չի գալիս, ոչ միայն օրինակ բավարար պատշաճ, այսպես ասենք, այն սկսած էթիկայի կանոնից վերջացրած մինչեւ այդ տիրապետում աշխատանքների եւ այլն չի կարող, բայց այստեղ որևէ հանձնաժողով, այսինքն գնալով նրան, որ հանձնաժողովները չչարաշահեն, անհարկի այդ նշանակումներին չազատեն եւ այլն, մենք հայտնվել ենք մյուս ցայրահեղության մեջ եւ այդ դեպքերում որևէ գործիք առկա չէ, որպեսզի հնարավոր լինի այդ հանձնաժողովում փոխարինել որևէ մեկին։ Ու արդյունքն էլ դրա լինում է շատ հստակ։ Քվեարկության օրը մենք ստանում ենք, օրինակ ասենք, տեղամասում այն ինչի, որ կարող էր ձգել տվյալ քաղաքացին, ինչ որ կարող էր նա իրականացնել։